մենք ունենք մի ամերիկացի ընկեր, որը եկել էր Հայաստան որպես խաղաղության կորպուսի կամավոր, Դոնալդ Ֆլամերֆելդ։ Հիմա ցավոք լուսահոգի, բայց շատ հետաքրքիր հավես ու հումորով մարդ էր։ Ու հայրեն էր սովորել, ասում էր ինձ, որ ասում են Լավ Էլի, ես ասում եմ, ես Էլիին չեմ ճանաչում։ Ոնց կարող եմ սիրել Էլիին, որտեղ անգլերեն հնչողությամբ Լավ Էլի նշանակում է սիրիր Էլիին։ Եթե առաջին բառը վերցնում ես անգլերեն, երկրորդը հայերեն, ստացվում է սիրիր Էլի։ Եթե հակառակը, առաջինը հայերեն, երկրորդը անգլերեն, ստացվում է լավ ծառուղի։ Եթե երկուսը հայերեն, ստացվում է լավ Էլի, մեր արտահայտությունը։ Եթե երկուսը անգլերեն, սիրիր Էլիին։ Այդպես ճկունությունը մեզ դուր եկավ ու վերցրեցինք անունը։ Հայաստանը երևի շատ քիչ ներքին նախադրյալներ ունի, օրինակ իր ներսից ռոք երաժշտություն առաջ բերելու։ Եվ մեծ առումով այս երկրի ռոք երաժիշտները հիմնականում դրսի երաժշտության ծնունդն են։ Հազարյան հասարակությունը տրամադրող չէր, բայց օդում այդ ինչ-որ խտացած բան կար, ու հենց մեր առաջին ելույթից հետո մենք հասկացանք, որ իրականում անհնար է չարձագանքել նրան ինչ-որ քո շուրջը կատարումը։ Երբեք չանել ինչ-որ մեկի համար, ինչ-որ մեկի նկատի ունենալով, եթե խափեցիր, եթե տենց կսմսեցիր, սարքեցիր, որ այս մարդուն ես ինչ բանը հասնի տեղ, չի աշխատում։ Իմ դեպքում ինչքան անձնական, ինչքան նեղ անձնական, ինչքան այդ միայնության մեջ ապրված, այնքան ուժեղ արձագանքում մարդկանց մեջ։ Ես միշտ Հրանտ Մաթեոսյանի խոսքերն եմ մեջբերում, գրողը ասում էր՝ «Բացնի արդա աշխարհի առաջ»։ Սա նշանակում է, որ այն խնդիրները, որոնք օրինակ քաղաքացիական շարժումներն են բարձրացնում, չեն կարող չկպնել նաև արվեստագետին, ստեղծագործողին։ Ստեղծագործությունը պահանջում է դիմադրություն։ Ինչ-որ մի բանի հետ, ինչ-որ մի բան պիտի դիմադրի, որպեսզի ինչ-որ մի բան ծնվի, առաջանա։ Երբ որ դիմադրությունը չկա, ստեղծագործողը փլվում է դատարկության մեջ։ Ես երկնքում հանգիստ կանի գրքում շպիտ էր քո դեմքին ու մանկություն էր քո հոգում, ես հասկացա։ Հետո մի քանի տարի անց այդ ժամանակ եկավ այն մի քիչ ապատիկ արդեն վիճակ, որ այն միջոցները, որ դու տեսնում էիր, այն ճանապարհը, որ դու տեսնում էիր, չի աշխատում։ Իմ սկսեց թվալ, ինչ-որ մի հեռանկար սկսեց երևալ, որ հնարավոր է այս ճանապարհով գնալ եւ գտնել լուծումներ այն խնդիրների, որ այսօր փակում են մեր առաջընթացի ճանապարհը։ Ու ինձ համար շատ կարևոր փուլ էր։
Ազատության քաղաքում ազատության խարույկներ Տակ բռունցքներ բյուրավոր Խոցող սրտին հանդիման Մենք ծնվել ենք արունքին Մենք արուն ենք սերմանել Մեր հունձն առատ է արդեն Հիմա, հիմա, հիմա Այդ մեր վերքեն են երկում Հայրենիքի կարոտից Ծանակել ենք վեմը մեր Տանուղ տվել ակամա Բայց գարուն է մոտենում Ու բողբաջում ենք նորից Պարենք վերնել մենք արդեն Հիմա, հիմա, հիմա Ժամանակ հուսահատություն չէր ամենևին, ավելի շատ ցավեր, վիրավորանքեր, անարդարության զգացումներ, քան հուսահատություն, իհարկե ինչ-որ չապով նաև անզորության զգացումը կար, որ բայց բժշկականությունը շարունակելու ու փորձելու շտկել այդ իրավիճակը, իհարկե կար։ Նրանք մեզ նայեցին, բայց ավաղ չտեսան, նրանց վախը ոռնաց, խեղված հրամաններ, նրանց մութը պատեց և կար։ 2008-ի իրադարձություններից հետո մեր առաջ և հեռուստատեսությունը և լրատվամիջոցները փակվեցին, այդ ժամանակ, բայց ոչ թե Լավ Էլին էր, ես էի ու հավաքվել էր եւս երաժիշտների, երիտասարդ երաժիշտների մի խումբ, որ ու տենց խմբի անունը դրել էինք Հիմա, Հիմա բենդ, այսպես ասած, այդ պատճառով դռները մեկը մյուսի հետևից փակվեցին, հանրային հեռուստաընկերություն չկար մուտք, այլ եթերներ չկային, փակվել էր այդ ամեն ինչը, եւ նույնիսկ մի անգամ երաժշտական մրցանակաբաշխության մեկնեցինք Միացյալ Նահանգներ, որ երկրից մեկը ներկայացնենք մեր, այդ Հիմա բենդով հասանք Միացյալ Նահանգներ և մեզ զանգեցին, ասեցին, որ իրենց զանգել են Հայաստանից և այդ ելույթը չարգվում է, դուք չեք կարող ելույթ ունենալ։ Այդպես դռները փակվեցին։ Գիշերվա անլույս մտնում, անկար հառաչով, հուսահատեն չացի, ոսկի երկնային ու լազում։ Արևին երկեցիր, հերարձակ լուսնի գրկում։ Ես վախենում եմ, ինձ համար ես սենց խնդիր կա, երբ որ տեսնում ես մի բարձր բան, սկսում ես քեզ տեսնել այդ բարձր բանի հետ հարաբերության մեջ, ու այդ շատ ինձ համար վախենալու բանա, որովհետև ես տեսնում, օրինակ, քաջ մարդ, քաջություն, արիություն ինչ ա նշանակում, տեսնում ես ինչքան անարի, ինչքան երկչոտ մարդ ես դու։ Պատերազմը, օրինակ, իմ մեջ գիտակցություն արթնացրեց այնպիսի հարցերի նկատմամբ, որոնց նկատմամբ մինչ այդ չկար այդ գիտակցությունը։ Կա, որ ցավը կապ, շատ ուղիղ կապ ունի գիտակցության հետ, երբ որ ցավ չկա, այդտեղ գիտակցություն էլ չկա, երբ որ ցավը լինում է, օրինակ, ատամը որ ցավ է, դու միանգամից ատամի նկատմամբ արթնանում ես, այսինքն դու ինք դառնում ես ատամը գիտակցելի քեզ համար։ Նույնը այս դեպքում, օրինակ, ինչու են մեծերի սխալների համար պատասխան տալիս դեռ կյանք չմտած երիտասարդները, օրինակ, ամբողջ աշխարհում, ինչու ենք մենք ուղարկում մեր սխալների համար պատասխան տալու երիտասարդներին։ Հասկանում ես, որ եթե բավականաչափ ձայներ լինեին այն ժամանակ, գուցե և հնարավոր լիներ այսօր խուսափել ես իրավիճակից։ Մենք ուսացան բոլորը, իհարկե բոլորի վրա էլ ազդեցի դա, ասենք եթե մենք համերգներ ունեինք, չկար այդ համերգները, չունեինք համերգ այդ կովիդի պատճառով, որովհետև մենք ուսացած էինք, բայց աշխատանքներ եղավ, ասենք տներից, տենց լայն, ասենք ամեկս տարբեր տներից, ինտերնետով հետարքիր բաներ։ Choose. Thank you.
մի մարդու արտնացում, մի մարդու զգացողություն, մի մարդու երջանկացում ստեղծագործությունից շատ ավելի արժեքավոր, շատ ավելի մեծ արժեք ունի, քան աշխարհի բոլոր շքանշանները, մեդալները եւ կոչումները միասին վերցված։ Ինձ համար օրինակ մի անգամ մեկը ինձ ասեց, ձեր այս երկի պատճառով ես չեմ արտագաղթել Հայաստանից։ Այդ ինձ համար ամենամեծ գնահատանքն է, ամենամեծ պարգևն է ու շքանշանը։ Մենք եկել էինք մի կետի, որ մտածում էինք, որ այլևս անելու բան չունենք, ինչ-որ անելու էինք, արել ենք երաշխության ոլորտում, և պետք է հիմա ուղղակի շարունակել մեր կյանքը, մեզ գտնել այլ տեղերում, բայց շարունակեցինք, և մեկը մյուսի հետևից մեզ այդպես լավ իմաստով ապտակների տեսքով մարդիկ ասացին, որ պետք եք և պետք է շարունակեք։ Այդտեղ հանձնվեցինք ու ասացինք, լավ, հիմա ոնց որ դուք մեզ առաջնորդեք։ Վերկացեք, տեսեք էտում քայլերն են, դուրս նայեք, տեսեք էտում ձայներն են, ում բռունցքն է բախում ձեր դռները, ում երգի ծնգում ձեր պատուհանները։ Առաջին ալևն ու ալևություն է, մեր երկրորդ անունը ազատություն է, մեր երրորդ քայլից պարը սկսվում է, սերը չորրորդն է, երկինքը սիրում է։ Բացվեք, այդ մենք ենք գալիս,